Բարև ձեզ։ Ռեզիդենտ հեռուստատեսության եթերում Նուրելն ատվականը սկսում է իր աշխատանքը։ Ներկայացվող նորությունները նախ համառոտ տեսաշարով։ Գազպրոմը բանակցում է Հայաստան արտահանվող գազի սակագնի շուրջ։ Ռեզիդենտ քաղաքի տնակային թաղամասի բնակիչների կենսակերպն այլևս անտանելի է։ Վահե Ավետյան հասարակական շարժում Ավետյանի մահվան 40-ի օրը հայտարարում է համահայկական մոմավառության օր։ ԱՄՆ-ն Իրանի նկատմամբ լրացուցիչ պատժամիջոցներ է կիրառում։ Ադրբեջանական զինվորն սպանել է ծառայակցին։ Այժմ այս և այլ նորությունների մասին առավել հանգամանալից։ Գազպրոմ ընկերության և հայ գործընկերների միջև ընթանում են բանակցություններ տարբեր հարցերի շուրջ, այդ թվում Հայաստան մատակարարվող գազի սակագնի շուրջ։ Այս մասին Արմենպրեսին է տեղեկացել Գազպրոմ բաց բաժնետիրական ընկերության տեղեկատվության վարչությունը։ Բանակցությունների մանրամասները կոմերցիոն գաղտնիք են և չեն կարող հրապարակվել։ Հիշյալ քննարկումների առնչությամբ նշվում է Գազպրոմից տրամադրված հաղորդագրության մեջ։ Նշենք, որ ավելի վաղ տեղեկություններ էին տարածվել այն մասին, թե այս տարվա հոկտեմբերի 1-ից բարձրացվելու է Հայաստանի մատակարարվող ռուսական գազի գինը։ Ըստ այդմ 1000 խորանարդ մետր գազը Հայաստանի Հանրապետության սահմանին պետք է արժենա 280 ԱՄՆ դոլար։ Նշվում էր նաև, որ հաջորդ տարվա հունվարի 1-ից գազի գինը կդառնա արդեն 320 դոլար։ Ներկայումս հայկական կողմը բանակցում է Գազպրոմի հետ, որպեսզի գազի գինը չփոխվի կամ թանկացումները լինեն ավելի քիչ, այնինչ իբր բանակցությունների առաջին փուլում նման համաձայնության գալ չի հաջողվել։ Ներկայում Հայաստանին գազը ըստ պաշտոնական տվյալների Գազպրոմը մատակարարում է 1000 խորանարդ մետրը 180 դոլար սակագնով։ Տեղական անցուդարձից։ Միկրոշրջանի տնակային թաղամասը թերևս Ռազդան քաղաքի ամենախղճուկ թաղամասն է։ Այստեղ ապրող բնակիչների տարիներով փայփայած երազանքն է երբևէ տուն ունենալը։ Բնակիչների դժգոհությամբ իրենք նույնիսկ չունեն այս խղճուկ տնակների սեփականատերը լինելու իրավունքը, եւ նրանցից շատերն անգամ չգիտեն, թե ում է պատկանում փայտե այս տնակները, որոնք իրենց համար տանկտուր են ծառայում։ Էսի գրանցված ամինակ։ Այսինքն ոնց գրանցված։ Մենք գրանցվել ենք այս դոմիկի վրա։ Բայց ձերը չի։ Մերը չի, ասում են հանում են դոմիկին, ինչի մնանք։ Լավ, հանում են, որտեղ են տանում։ Ինչի մնանք, ցավը տանենք։ Ձեր վագալի շատ ահավոր է։ Ահա։ Մետրոներ ենք շարում, չգիտենք էլ ինչ շարենք, որ գույնը հարմար լինի։ Ահա։ Դա շատ ահավոր է, շատ վատ է ապրել այստեղ։ Իսկ էներգիա բան կա՞ մեջ էլեկտրականություն բան։ Թե չէ, մենակ լույսնա, всё։ Հա, լույսն։ Թե չէ շատ վատ աստե ապրել է, ահավոր վատ է։ Սեփականաշնորված է ձեր տնակը։ Երկար ժամանակ է այստեղ եկած։ Հուսական։ 10-15։ Իսկ գոնե էլեկտրականություն բան կա։ Դե լուսը մենք ենք մուծում լուսը, թողը ջրին չէ։ Ջուրը էստեղ խոսում է, հա, միշտ կա ջուրը էստեղ, պատահումը կտրում են։ Կտրում են։ Տիկինն ունեն ասած, որ մեծագույն երազանքը թերևս այսօր ոչ այնքան տուն ունենալն է, որքան աշխատանք։ Բակում կուտակած պլաստմասսայի տարաններն ու ամեն տեսակ ոչ պիտանի իրերը նպատակով էին հավաքվել։ Հավաքված աղբն ունեն վաճառումը, մի կերպ գոյատևելու նպատակով։ Թաղամասի բնակիչների խոսքերով իրենց գոյության մասին պատկան մարմիններն հիշում են։ Միայն ընտրություններից ընտրություն, որպես օրենք, շատ շուտ մոռացվում են։ Ընդրություններից էլ առաջ է գամեզի, ասեցին բազմիցս դիմել ենք ես է մետ 10 տարի, դիմում ենք, շմթրում ենք, աղաչում ենք մեր ղեկավարության ու վերկան գոնե սեպական շնուր է, նա։ Իսկ ում ա պատկանում, գիտեք, եթե սեպական շնուր վաշչի ումնա։ Քաղաքը պետարան։ Վահե Ավետյան հասարակական շարժումը Ավետյանի մահվան օրը հայտարարում է համահայկական մոմավառության օր։ Հարսնակար ռեստորանային համալիրում դաժանցեցի արդյունքում մահացած հայկական բանակի սպա Վահե Ավետյանի հիշատակին նվիրված միջոցառումները կշարունակվեն։ Շարժման նախաձեռնող խումբը Վահե Ավետյանի մահվան 40-ի օրը հայտարարում է համահայկական մոմավառության օր։ Շարժման անդամները կասկած չունեն, որ Վահե Ավետյանի մահվան կապակցությամբ հարուցված քրեական գործը ոստիկանությունը փորձում է կոչել։ Ամենը մեկ անգամ որպես ՎԿ-ի հրավիրելով քաղաքացի Ռուբեն Հայրապետյանին, եւ ամենևին փորձ չանելով միջև անգամ որպես ավելի քան ծանրակշիր հիմքերով իրեն որպես մասնակից կամ կասկածյա հրավիրելով, մենք կարծում ենք, որ այստեղ կան այնպիսի խնդիրներ, որոնք մեզ հուշում են, որ այստեղ կա մի փորձ, հերթական փորձ վերածելու այդ փորձը Պողոս Պողոսյանի սպանության դեպքի նմանակ։ Մարդու իրավունքների նախկին պաշտպան Լարիսա Ալավերդյանը վստահ է, որ ոստիկանության գործողությունները մեկ նպատակ ունեն։ Ամեն ինչ ուզում են վերել,
մաքսիմում 5-ից 10 տարի վերել ինչ-որ մի պատժանջոցի և կարծես թե մեկ անգամ ևս ժողովրդի արժանապատվությունը նշմացնելու։ Տիկին Ալավերդյանը կարծում է, որ հանրապետական կուսակցությունը պետք է հստակ դիրքորոշում հայտնի Վահե Ավետյանի սպանության վերաբերյալ, քանի որ այն ըստ Տիկին Ալավերդյանի քաղաքական ենթատեքստ ունի։ Այսինքն քաղաքականությունը ոչ միայն գործողություններով է, այլ անգործությամբ քաղաքականացնում է հենց իշխող կուսակցությունը։ Վահե Ավետյան հասարակական շարժման նախաձեռնող խմբի անդամներն այսօր մեկ անգամ ևս ընդգծեցին, որ իրենց նպատակը արդարության հաստատումն է և բոլոր մեղավորներին պատժված տեսնելը։ Ոչ մեկին ոչնչացնելու նպատակ չունի շարժումը։ Աշխարհում տեղ ունեցող իրադարձություններից ԱՄՆ ֆինանսների նախարարությունն հայտարարել է Իրանին պանջամիջոցներ կիրառելու մասին, այս մասին հայտնում է Ինտերֆաքսը։ Նախարարությունը պարզաբանել են, որ այդ միջոցառումները կվերաբերվեն ավելի քան 50 ընկերությունների և ֆիզիկական անձանց, որոնք ըստ ԱՄՆ-ի մասնակցում են Իրանի միջուկային ծրագրի շուրջ աշխատանքներին։ Մասնավորապես պայժամիջոցները կիրառվում են մի շարք ընկերությունների նկատմամբ և առնչություն ունեն Իրանի բանակի ու իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետ։ Իրանը գտնվում է պայժամիջոցների ուժեղ ճնշման տակ և մենք կշարունակենք ուժեղացնել այդ ճնշումն այնքան ժամանակ, քանի դեռ Թեհրանն հրաժարվում է ցնել միջազգային հանրության լրիվ հիմնավորված մտահոգությունները իր միջուկային ծրագրի վերաբերյալ, հայտարարել է ԱՄՆ ֆինանսների փոխնախարար Դեվիդ Քոենը։ Իր կողմից IFP-ն նշել է, որ ամերիկյան նոր պայժամիջոցները կրում են զուտ խորհրդանշական բնույթ, քանի որ դժվար թե դրանք ուժեղ հարված հասցնեն իրանական ընկերություններին։ Իսկ ահա ադրբեջանական բանակում հերթական միջադեպն է տեղի ունեցել ողբերգական ելքով։ Ինչպես հաղորդում է ադրբեջանական APA գործակալությունը, միջադեպը տեղի ունեցել Ադրբեջանի պաշտպանության բանակի Բաքվի զորամիավորման N զորամասում։ Ուսումնական հրաձգության ժամանակ Սահիլ Նագիևի կողմից անվտանգության կանոնների չպահպանման հետևանքով սպանվել է զինվոր Ակբեր Նասիրովը, իսկ Սուրետ Մամեդովը վիրավորվել է։ Վիրավորին տեղափոխել են հոսպիտալ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն հաստատել է միջադեպի փաստը։ Իսկ այժմ առաջարկում եմ դիտել Slack-ի էլեկտրոնային կայքի պատրաստած տեսանյութը։ Ինչպես եք վերաբերվում այն փաստին, երբ շոու բիզնեսի ներկայացուցիչը նկարահանվում է մեկ։ Եթե իր համար այդ նորմալ բան է, ուրեմն մեզ համար էլ արդեն նորմալ է։ Իսկ դուք ամուսնում ես մեկ այնպիսի աղջիկա հետ, ով մեկ նկարահանվում է կամ նկարահանվել է։ Ոչ, որովհետև այդ արդեն ուրիշ խավի մարդիկ են դառնում, ու չեմ կարծում ամուսնանամ տես մարդու հետ։ Նորմալ, չես արդեն ամուսնացած եմ։ Միշտ դժվարանում եմ ճիշտ ասած պատասխանեմ։ Երևի, եթե ժամանակները տենց են թելադրում, կար պահանջարկը տենց է, երևի նորմալ էլի։ Չէ, ես չեմ ընդունի դա, եթե իմ կողակիցը նկարում է, որտեղ ինքը աստղ չի առաջին հերթին, եթե իրոք աստղ է, միգուցե կարելի է, բայց իրական աստղերի մասին էլի, իսկականից, որ իրանցից բան են ներկայացնում։ Ես կարծում եմ, որ հայ կնոջը վայել չի, այդ չի նշանակում, որ իրանք արվեստի բնակավառում են, պետք է բարոյական բոլոր նորմերը մոռանան, կարծում եմ, որ հետագայում, եթե իմ կինը, առաջին հերթին ես այդ ընտրությունը չեմ կատարի, որ իմ կինը ունենա տենց ֆոտոներ, տենց լուսանկարներ, իսկ ինչը վերաբերվում է բարոյականությունը, չեմ կարծում, որ այդքան բարոյական է, այդքան հայ կնոջը վայել չի։ Հա, վատ կարծիք ունենք շատ։ Որովհետև հայերի համար անմոթալի է։ Ոչ, նույն կարծիքին եմ։ Դե ոչ, այնպես լավ չէ էլի, որ հանվում են, սիրուն չի հայերի կողմից։ Դե, ես այնպես բան սիրում եմ։ Մարզական մեկ լուր։ Գրոսմայստեր Գաբրիել Սարգսյանը տոնեց իր հերթական հաղթանակը։ Գաբրիել Սարգսյանը սպիտակ խաղաքարերով 7-րդ փուլում հաղթել է հնդկաստանցի Շյամ Սունդուարին, Հունաստանի Ռեթիմն ու քաղաքում ընթացող շախմատի միջազգային մրցաշարում։ Նա վաստակելով 6.5 միավոր զբաղեցնում է առաջին տեղը։ Այս մասին տեղեկացրին Հայաստանի շախմատի ֆեդերացիայից։ Սա Սարգսյանի 6-րդ հաղթանակն է մրցաշարում, ևս մեկ պարտիա ռուս Անդրեյ Ռիչակովի հետ։ Նա սևերով ոչ ոքի ավարտել։ Այժմ Սարգսյանը կես միավորով առաջ է իր մոտակա մրցակցից, ուկրաինացի Յուրի Գրիգորչկոից, և հաջորդ 8-րդ փուլում սևերով խաղալու է ռուս շախմատիստ Վոլկովի հետ։ Մրցաշարը, որն անց է կացվում 4-րդ անգամ, կազմակերպել է Ռիթոմնեի քաղաքապետարանը։
Լուրերի այս ժամի համար նախապատրաստեցինք այս քանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առաջարկելով ծանոթանալ եղանակի տեսությանը։ Ցտեսություն։